Հաշկեցի ամփոփենք ընտրությունների արդյունքները, ապա կարելի ասել, որ նման արդյունքները սպասելի, առնվազն այն սպասելի էին վերջի երևի մեկ ամսում, հենց որ ընդդիմությունը մտավ ակտիվ ընտրական պրոցեսների մեջ. Ես և մի շարք այլ անձիկ որոշակի առումով հայտնում ենք մեր կարծիքները, նախազգուշացնելով, որ եթե ընդդիմությունը նման ձևով շարունակի, ապա ինքը կհանգեցնի պարտության։ Ցանկացած քաղաքականությամբ, այսպես ասած, որոշակի լրջությամբ զբաղվող անձի համար դա ակնհայտ երևում է։ Ցավոք սրտի, ընդդիմությունը չհաջողվեց գեներացնել քաղաքական պրոցեսներ, ինքը կարելի ասել տարավ դասական, ընտրական, ավանդական հայկական մեթոդներով, այսինքն ավանդույթներով կարելի ասել, ընտրական զուտ ավանդույթներով փորձեց տանել այդ պրոցեսը, չհասկանալով, որ ժամանակները դարը փոխվել է, այսինքն ընտրական պրոցեսները դրանք արդեն մեթոդներ են, լուրջ մեխանիզմներ են, տեխնոլոգիաներ են, և եթե դու ուզում ես հաղթել, ապա դու պետք է կերառես այդ տեխնոլոգիաները, դու հասարակության տարբեր շերտերին պետք է կարողանաս նման մեթոդներով ստիպել, որպիսի ինքը, այսպես ասած, մտնի քո շահերի արբիտայի մեջ։ Ցավոք սրտի, այսպես ասենք, ընդդիմության կա, չնայած եկեք ավելի փորձենք ոչ բոլոր փակագծերը բացելով հստակ խոսալ։ Նայեք, ակնհայտորեն հիմնական հավակնությունը ուներ Ռոբերտ Քոչարյանը, սակայն ինքը կատարեց մի շարք սխալներ, հենց իր սխալները բերեցին նման արդյունքների։ Առաջինը, ինքը չհասկացավ, որ ընտրությունները դա պայքար չի իշխանության և ընդդիմության միջև, ընտրությունները դա պայքարը բոլորը բոլորի միջև, այսինքն բոլորը խփում են բոլորին, դրա համար նայեք, Նիկոլ Փաշինյանը խփում էր բոլորին անխտիր, չէ, գիտեք ոնց է, թողնենք դա, գիտեք այդ մուրճը, մանգաղը և մնացածը, որոնք ինչ-որ ազդեցություններ ունեն, չէ, նայեք, ինքը ասում էր այն, ինչ-որ հասարակությունը ուզում էր լսել, ընդդիմությունը պետք է ասել այն, ինչ-որ հասարակությունը իրանից ուզում էր լսել։ Հիմա այս պարագայում Ռոբերտ Քոչարյանը պետք է նույն սկզբունքով հասկանալով ընտրություններում բոլորը բոլորի դեմ է, ինքը պետք է խփեր բոլորին, իսկ ակնհայտորեն այդտեղ պրոցեսների մեջ մցված են խմբեր անձիկ, որոնք գլոբալ առումով որևէ հարց չեն լուծելու։ Ասենք նայեք, նույն դաշի անգամ այն մինի խմբերը թողնենք մի կողմ, այն որ ասենք 0.5 չգիտեմ ինչ տոկոս ձայն չէին հավաքում, բայց իրականում փոշիացնում էին ձայները, վերցնենք ասենք նույն պատիվ ունեմ դաշինքին, ակնհայտ է, չէ՞, որ պատիվ ունեմ դաշինքը որևէ հնարավորություն հաղթելու չունի, ինչի՞ մեր համար է մտել պրոցեսների մեջ, որպիսի որոշակի առումով, այսպես ասած, խլի Ռոբերտ Քոչարյանի ձայները, այն և ինչ տեղի ունեցավ, իսկ այդ ամբողջ ընթացքում Ռոբերտ Քոչարյանը, այսպես ասած, իրանց որևէ առումով չէր խփում, բայց բավական էր, հենց որ ընտրությունները ավարտեցին, և ասենք Սերժ Սարգսյանը BBC-ին տրված իր հարցազրույցում իհարկե առանց անուն տալու, բայց փաստացի մեղադրեց Ռոբերտ Քոչարյանին, հենց որ ինքը ասեց, որ կային մարդիկ, որոնք իր ընտրությունների գնալը սխալ էր, բայց կային մարդիկ, որոնք իրենց ամբիցիաներից ելնելով գնացին ընտրությունների, ում նկատի ուներ Սերժ Սարգսյանը, ակնհայտորեն ինքը նկատի ուներ Ռոբերտ Քոչարյանին, իսկ այն պարագայում և որպիսի դու որպես մեթոդ հաղթես, դու պետք է խփես բոլորին, Ռոբերտ Քոչարյանը դա չիրականացրեց, բայց արդյունքում ընտրություններից հետո հենց ինքը պարտվեց, իրան խփեցին հենց այն անձիկ, ում ինքը խնայեց, և այսպես կարելի է, գիտեք ոնց է, բազմաթիվ կետեր նշել իր սխալների, մասնավորապես նայեք ինչ տեղի ունեցավ դասակարգային քվեարկություն, այսինքն իշխանությունների, իդեմս Նիկոլ Փաշինյանի, կարողացան կազմակերպել դասակարգային քվեարկություն, դա ակնհայտ էր, որ իրանք դրան են գնալու, ինչի, որովհետև այսօր հասարակության ամենամեծ խավերը դասակարգապես իրանք բավականին աղքատ են, խոցելի խավերը,
Այսինքն կարելի ասել մեր բնակչության 70-80%-ը բավականին խոսելի վիճակում է գտնվում։ Եվ այս պարագան նաև ակնհայտ է, որ իշխանությունը գնում է այդ դասակարգային քվեարկության, ասենք դու տեխնոլոգիա առումով, ասենք ցույց ես տալիս ինչ որ ֆոտոշարք ես նկարում քո թիմակիցների սպիտակ, այսպես ասած, սպիտակ վերնաշապիկներով, երջանիկ, հարուստ, այսպես կայացած, ինքնավստահ, դա հենց այս տեխնոլոգիան է, հասկանում եք, իսկ այդ դրան ինքը Նիկոլ Փաշինյանը կարողացավ համադրել բնակչության ահռելի տոկոսին։ Չէ, նայեք, հենց որ քո բնան, նայ, խնդիրը որն է, տանել չտանելու խնդիրը չի, կա տեխնոլոգիա, եթե դու ուզում ես ընտրություններում հաղթես, դու պետք է հասկանաս, որն է մեծամասնությունը և փորձես շահել մեծամասնության ձայնը, հենց, չէ, մի րոպե, անցնենք այդ բանալնի բաները, չէ, անցնենք այդ բանը, նա անում էր, նա որովհետև դա հասարակությունը ուզում էր տեսնել, հիմա նորից եմ բացատրում, հենց որ դու ունես 70-80% բավականին աղքատ հասարակություն, այդ աղքատ հասարակությանը ցուցադրել նման ֆոտոշարք, դա քաղաքական տեխնոլոգիայի առումով սխալ է, որովհետև իշխանությունը գնում է դասակարգային, փորձում է ընտրություն կազմակերպել, և դու քո գործողություններով փաստորեն օգնում ես իրան պրոցեսը տանել դասակարգային ձևով. Ես սա բացատրում եմ քաղաքական տեխնոլոգիաների առումով. Հետո հասկանում եք ոնց է, ինչ տեղի ունեցավ հաջորդը, խաղի մեջ մտցնելով տարբեր խմբերի անձանց, որոնք իրականում շանս չունեն, ինչ ձևերով, կամ ուղիղ մտցնելով, կամ շահագրգռելով, այսինքն նայեք, հիշում եք Ռոբերտ Քոչյանը ինչ էր ասում, կոնսենսուս մինուս մեկ, իսկ ամենավերջի արդյունքում իշխանությունները այդ խմբերի միջոցով կարողացան այնպես խաղալ, որ մինուս մեկում հայտնվեց ինքը, այսինքն բոլորը խաղացին իրադեմ։ Այսինքն այս ձևով կարելի է թվարկել 10-20-30 կետ, թե ինչի մենք ունեցանք նման արդյունք, որովհետև ես նորից եմ գտնում, բազմաթիվ անգամ ասել եմ, որ ճիշտ տեխնոլոգիայի, ճիշտ մեթոդի դեպքում, առավել ևս, եթե դու ունես ռեսուրսներ, ֆինանսական ռեսուրսներ, ԶԼՄ-ների ռեսուրսներ, դու կարող ես հաղթել։ Այստեղ պարտվեց գլոբալ հաղթեց ոչ թե Նիկոլ Փաշինյանը գլոբալ առումով, այստեղ պարտվեց ընդդիմությունը։